Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ոնց եք։ Շատ շնորհակալ եմ ներկայից եմ ես։ Ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպում եմ ստեղ։ Ես էլ եմ։ Ուրեմն 2004 թվականին ես Երևանում հող եմ առել 200,000 դոլար։ Ի օգնություն իմ հայրենիքից։ Շատ լավ։ Ու մինչև այսօրս էլ ամեն տարի ես ներկայ եմ էլի Հայաստանում, գույքահարկը լրիվ մուծած, ամեն ինչը։ Շատ լավ է։ Ու 2004-ին եկել եմ գույքահարկը, որ մուծեմ, ինձ ասեցին, որ հողը դատարվեր է։ Երբ? 2000 2004-ին։ 4-ին, 24-ին, 2024-ին նոր տարվա։ Արդեն 20 տարի։ Հողը ձերը չի։ Որտեղ է հողը։ Զարյան, Զարյան, Նայիրի Այդ Զարյան։ որտեղ է։ Հանդիպող շենքի անմիջապես։ Պարսկաստան դեսպանատան էս մե այ մայցը Բայց ոնց կարա տենց բաներ լինի։ Դուք սեփականության վկայական ունեք։ Այո, էսը սեփականության վկայական, լրիվ գույքահարկերը մուծած։ Մեր տարի կեսը Մի րոպե, կարող է ինչ որտեղ վարկ եք ունեցել, չեք վճարել։ Բայց բա ոնց կարա Ես տենց 5 հատ բաներ։ հող ունեմ այստեղ, ամեն տարի ներկա եմ էլի, գույքահարկը Հələ կոնկրետ ինձ այդ հողի վկայականը։ Այս ուրի մյուս հողերինը պետք չի։ Այս օրիգինալ է։ Այո։ Է, չէ, չեղավ, կոպիա կոպիա անեիք մի հատ։ Կոպին էլ ունեմ։ Կոպին սրա Այս կոպին։ նամակը գրել եմ, բայց Այս վկայականի համարը գրած է, այս Այո, ամեն ինչը գրած է, փաստաբանինս նամակ, երեք անգամ ձեր Պարոն Թովմասյան, կադաստրի կոմիտեի նախագահին եմ դիմում, մի հատ խնդրում եմ պարզել։ Մի հատ կոդը ասենք ավելի լավ է։ Ուր է կոդը, որտեղ է գրել։ 15 64 44 3 վկայականը։ 15 64 44 3 156 44 43։ Սուրեն Թովմասյանին թող դիտողներից մեկը լուր տա, որ ուղերձ կա իր համար։ Մի հատ հասկանանք ինչ ա տեղի ունեցել։ Այս նամակն էլ Տիկին Դավոյան։ Այս նամակն է, ես ուղիղ եթերում պարոն Թովմասյանին դիմեցի, որ պարզաբանի մի հատ հարցը։ Տարօրինակ բան եք ասում։ Այո, շատ տարօրինակ։ Բոլորն էլ զարմանում են, բայց ասում են Հաճույքով։ Շատ տարօրինակ բան եք ասում։ Նկարվենք։ Հա։ Ասենք տենց բան պետք է ոչ որ չի հավատում, բայց արդեն որ իմանում են Սփյուռքի հայը, հավատալու բան չեք ասում։ Բայց կպարզենք իհարկե։ Շատ շնորհակալ եմ։ Մեր հույսն էլ դուք եք, որ Հայաստանի Շնորհակալ եմ։ Որտեղ ամենը ձեզ սիրում են եւ հարգում։ Շատ պինդ, ասեմ Հայաստանի Հանրապետությունից կտենա։ Հա, այդ ով ասում։ Մեջքի խնդիր չկա, եթե օրինական չի, մեջ չի կարա։ Օրինական է, թե օրինական չի։ Այդ բառապաշարից պետք է ընդհանրապես հրաժարվել։ Բարև եղբայր։ Շնորհակալ եմ։ Էսը կարոն հիմա դա։ Մի հատ իսկական շատ տարօրինակ պատմություն են, էլի պատմում։ Այս Կարո ջան, նա Քարտեզի։ Չեմ ապրում, ուրեմն։